Ասիան TV-ի եթերում արդեն ներկայացնում է Հայաստանում ծավալվող կարևոր իրադարձությունները։ Բարև ձեզ։ Ձերբակալվել է Գագիկ Ծառուկյանի անվտանգության պետը, ըստ ուժողի նրան հարվածել է անգամ Գագիկ Ծառուկյանը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության և Ծառուկյան դաշինքի ղեկավար Գագիկ Ծառուկյանի անվտանգության ծառայության պետ Էդուարդ Բաբայանը ձերբակալվել է։ Այդ մասին փոխանցում են քնչական կոմիտեից։ Տրուզյանի խոսքով Բաբայանը կասկածվում է դիտավորությամբ մարմնական վնասվածք պատճառելու մեջ։ Քնչական կոմիտեի հաղորդագրության համաձայն 3 հուլիսի 2-ին ժամը 21:30-ի սահմաններում Արմենիա բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել առայն, որ Աչակողմյան եզրային կրծքավանդակի խորոչում օդի առկայության 9-րդ կողոսկրի կոտրվածք աճից ենթամաշկային էմֆիմեզիայի հետին մակերեսի կրծքավանդակի աճ կեսով ախտորոշման բուժօգնության է դիմել Երևան քաղաքի մի բնակիչ, ծնված 1968 թվականին։ Նախնական տվյալներով տուժողին մարմնական վնասվածքները պատճառվել են Երևան քաղաքի Դավթաշեն վարչական շրջանում գործող Օլիմպավան մարզասրահում հուլիսի 2-ին տեղի ունեցած միջադեպի ժամանակ։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են առնանման հետքեր, դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետի հատկանիշներով։ 51-ամյա տղամարդը ճանաչվել է տուժող և հարցաքննվել, ոստիկանությունից էլ նշում են, որ ըստ տուժողի հաղորդման նրան հարված է հասցրել Գագիկ Ծառուկյանը, ապա ձերքերով և ոտքերով բազմաթիվ հարվածներ են հասցրել Գագիկ Ծառուկյանի անվտանգության ղեկավար 46-ամյա Էդուարդ Բաբայանը ու ևս մեկ անձ, որի ինքնությունը պարզվում է։ Միջադեպին ներկա է գտնվել արտակարգ իրավիճակների նախարարը և Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի փոխնախագահ Դերենիկ Գաբրելյանը։ Մարտի 1-ի քրգործին նոր գործը միացվել Միքայել Հարությունյանը ներգրավվել է որպես մեղադրյալ։ 2008 թվականի մարտի 1-ից 2-ը Երևանում տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ քրեական գործով նախաքննությունը կատարող քնչական խմբի ղեկավարի կողմից այսօր քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 300 հոդվածի առաջին մասի հատկանիշներով Հայաստանի Հանրապետության գործադիր մարմնի ղեկավարի անձը պաշտպանության նախարարի և այլ անձանց կողմից 2008 թվականի փետրվարի 23-ից մինչև նույն թվականի մարտի 2-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգը բռնությամբ տապալելու դեպքի արդիվ։ Գործը միացվել է մարտի 1-ի քրեական գործին, հաղորդում է հատուկ քնչական ծառայությունը։ Հաղորդագրության համաձայն նախաքննությամբ ձեռք բերված ապացույցների բավարար համակցության հիման վրա 2018 թվականի հուլիսի 3-ին որոշում է կայացվել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար գեներալ գնդապետ Միքայել Հարությունյանին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300 հոդվածի առաջին մասով որպես մեղադրյալ ներգրավվելու մասին, այն բանի համար, որ նա այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ տապալել է սահմանադրական կարգը։ Մեղադրյալ Հարությունյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում, նրա նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորումը կիրառելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան։ Նախաքննությունը շարունակվում է, փոխանցում է հատուկ քնչական ծառայությունը։ Խուզարկություն է իրականացվում Սպայկա ընկերությունում 2018 թվականի հուլիսի 3-ին օրենքով սահմանված կարգով Երևանի քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի որոշման հիման վրա Պետական Եկամուտների կոմիտեի իրավախախտումների հայտնաբերման ու վարչական վարույթների իրականացման և օպերատիվ հետախուզության վարչությունների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանության կազմակերպված հանցագործության դեմ պայքարի գլխավոր վարչության աշխատակիցների հետ համատեղ խուզարկություն է իրականացվել Սպայկա ՍՊ-ում։ Այս մասին հայտնում են ՊԵԿ-ի մամուլի ծառայությունից։ Ոստիկանության ներքին զորքերին կուղարկեն սահման, որոշումը Փաշինյանինն է։ Հրապարակ թերթը գրում է, իշխանությունը որոշել է ոստիկանության ներքին զորքերին ուղարկել սահման ծառայելու։ Չնայած ներքին զորքերի մասին օրենքով ներքին զորքերի խնդիրներից է նաև պաշտպանության մասնակցելը, սակայն նախկին իշխանությունը նրանց օգտագործել է ընդդիմադիր հավաքները ճնշելու համար։ Շաբաթ օրը Վալերի Օսիպյանը հանդիպել է ստորաբաժանման հետ և հայտնել, որ պաշտպանության նախարարությունից առաջարկ է ստացել ու համաձայնել, թեև որոշումը Նիկոլ Փաշինյանինն է։ Միայն մեկ ստորաբաժանումն է դժգոհություն հայտնել, Օսիպյանն ասել է, որ օգոստոսի 15-ից 15-օրյա հերթափոխով կգործուղվեն Արցախ սահմանները պաշտպանելու։ Այդ օրերի համար նաև հավելավճար կստանան։ Ոստիկանությունից հաստատեցին հանդիպման փաստը, ասացին, որ երբ լինի որոշում, կհրապարակեն։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, օրվա մյուս նորություններին կարող եք ծանոթանալ հետևելով մեր լրահոսին, իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, տաղավարում աշխատեց Տաթև Այվազյանը։